Ամառը եկել է եւ հանգստի մեկնելու սեզոնը նույնպես մեկնարկել է։ Այժմ կփորձենք պարզել՝ Հայաստանի քաղաքացիները նախընտրում են Հայաստանում, թե արտասահմանում հանգստանալ եւ ինչ հանգիստ են նրանք նախընտրում։ Դուք ամռանը հանգստի մեկնում եք։ Հենց նոր էդ ենք խոսում։ Դե որտեղ եք պլանավորում գնալ։ Իսպանիա։ Միասին։ Հա։ Առհասարակ որտեղ եք նախընտրում հանգստանալ։ Ծովային երկրներ, քաղաքային, Իսպանիա, օրինակ։ Ամառը ծովային։ Իսկ այն մյուս վախտերը արդեն գնանք միտեղ ման գանք։ Իսկ որտեղ եք եղել արդեն, որ երկրներում հանգստի։ Սոխտեղերը։ Սոխտեղերը։ Եվրոպական թե։ Հա, եվրոպական ավելի շատ։ Իսկ ամռանը որտեղ եք նախընտրում։ Իսպանիա, Հունաստան, էլ որտեղ։ Իսկ Հայաստանի ներսում։ Ոչ։ Ինչու։ Նե, Մարիա։ Որտեղ եք նախընտրում։ Բայց մեր մոտ շատ թանկ է, դրա համար ավելի լավ է գնանք Իսպանիա։ Չէ, ստեղ իմ կարծիքով տենց առանձնապես ես իմ տեղեր չկա սիրուն։ Ну, կան սիրուն, եթե շատ ման գանք, բայց այն հավես էմոցիաները չի, ինչ որ Եվրոպան կարա տա։ Մենք պրոստը ծով չունենք, էլի։ Ցավոք։ Սևան ունենք։ Ունենք, չունենք էդ։ Բայ вообще-то եկել ենք ստեղ հանգստանանք։ Որտեղից եք եկել։ Նիդերլանդներից։ Ամեն տարի գալիս եք։ Այո։ Միայն Հայաստան։ Առայժմս հա, բայց եղել ենք Իտալիա, Շվեյցարիա, Գերմանիա, տարբեր տեղեր։ Ամռանը նախընտրում եք Հայաստան։ Մենք ստեղից ենք։ Որ հատվածն եք ավելի շատ սիրում Հայաստանում։ Իհարկե։ Հայաստանի սիրտ։ Քաղաքից դուրս։ Դե կարևոր են, որտեղ որ շատ սանատորիաներ կան, ջերմ ու բան, տենց տեղեր, որտեղ որ կանաչ շատ է, ծառերը շատ են, մաքուր, դե Դիլիջան։ Вообще Հայաստանը սաղ տեղեր սիրուն է։ Շատ տարածված է, որ գնային առումով Հայաստանը ավելի թանկ է։ Այո, ճիշտ է։ Գնային առումով մի քիչ թանկ է, բայց հայրենիքը մնում է հայրենիք։ Գնային առումով թանկ է հաստատ։ Դե համեմատած մնացած տարիներին, որ եկել ենք, զգացվում է, տարբերություն կա, բայց մեկ է գալիս ենք։ Ամռանը Երևանում։ Հիմա ես եկել եմ այստեղ հանգստանալու։ Որտեղից եք եկել։ Ամերիկայից։ Ամեն տարի գալիս եք։ Ոչ, մեկ տարի գալիս եմ, հաջորդը չէ։ Որտեղ եք անցկացնում։ Ես չեմ աշխատում։ Չէ, որտեղ եք անցկացնում ձեր հանգիստը ամռանը։ Հիմա այստեղ եմ, պետքա Ջերմուկ գնամ մի քանի օր, 2 օրից Ջերմուկում պետքա գնամ հանգստանալու, առողջանալու եւ հետո պետքա նորից հետ վերադառնամ։ Ամբողջ ամառ չեք մնալու, այսինքն։ Չէ, չեմ կարող մնալ այդքան երկար, չեմ կարող, որտեւ այնտեղ ընտանիք ունեմ, գործեր ունեմ, հնարավոր չի երկար մնալ։ Որ Հայաստան չեք գալիս, որտեղ եք գնում։ Ես կոնկրետ այս տարի Եվրոպայից եմ եկել, գնացել էի Եվրոպա, Ֆրանսիա, Իտալիա, այնտեղ անցկացրեցի, հետո շարունակեցի այստեղ, ափսոսեցի այդ ճանապարհը, որ այդքան մոտ եմ, հետ գնամ նորից։ Եկա այստեղ, որտեւ շատ էի կարոտել, շատ, շատ, շատ եմ սիրում Երևանը, Հայաստանը, շատ եմ սիրում։ Եթե մի տարի չեմ գալիս, արդեն կարոտը խեղդում է։ Իրոք, միշտ ինձ ասել են, ինչ ով ունես, որ գնում ես, երեխաներս այստեղ չեն, շատ մոտ հարազատներ էլ չունեմ։ Ասում եմ, երկիրս եմ կարոտում։ Եվ բոլորին այնտեղ միշտ խորհուրդ եմ տվել, առողջ մարդկանց, նամանավանդ հիվանդ մարդկանց, գնացեք Հայաստան, այդ հողը ձեզ կբուժի։ Դա իմ նշանաբանն է ողջ կյանքիս։ Արդեն եկել ենք հանգստանալու։ Որտեղից եք եկել։ Կրասնադարից։ Ամեն տարի գալիս եք Հայաստան։ Չէ, ամեն տարի չէ։ Ամեն տարի գալիս։ 3 տարի մեկ։ Որ ոչ միտեղ այլ չեք գնում, միայն Հայաստան եք գալիս։ Հայաստան, այո։ Որ հատվածն եք սիրում Հայաստանի, որտեղ եք շատ գնում։ Դե в основном մեր բարեկամները Ռալդան են ապրում, բայց ամեն տեղ էլ եմ։ Մեկ էլ տեղ ապրել ենք Արտաշատ քաղաքում։ Երեք Տաթևիմն ենք ելել, Ջերմուկымն ենք ելել, Էջմիածինымն ենք այսօր ելել։ Այսինքն ամառը նախընտրում եք գալ Հայաստան։ Այո, այո։ Հնարավորության։ Երեխեք ամեն տարի գալիս են։ Ամռանը որտեղ եք նախընտրում հանգստանալ։ Տարբեր երկրներում։ Որտեղ եք եղել, որն է ավելի շատ տպավորել։ Հնդկաստան։ Հնդկաստան։ Այո։ Իսկ Հայաստանի ներսում ճամփորդել եք կամ գնացել եք որևէ տեղ։ Հա, բայց չեմ հիշում։ Հանգստի նպատակով Հայաստանում չեք եղել։ Չէ։ Նախընտրելի տեղեր էլ չունեք։ Սիրում եմ Իսրայելը, Հնդկաստանը, եղել եմ Շրի Լանկայում, Թայլանդ, Վիետնամ, տարբեր երկրներում։ Իսկ Հայաստանի ներսում։ Հայաստանի ներսում էլ եղել եմ։ Ամռանը որտեղ եք նախընտրում հանգստանալ։ Երևանում։ Որտեղ։ Դուք Երևանից եք։ Ոչ։ Որտեղից։ Ռուսաստանից։ Նոր եք եկել։ 2 օր արդեն։ Ամեն տարի գալիս եք։ Չէ, առաջ անգամն է։ Ինչքան ժամանակ է որ չեք եղել այստեղ։ Երևի 20 տարի։ Կինս առաջ անգամ։ Հայերեն խոսել չգիտի, բայց առաջ անգամն է։ Իրենց արդեն դուր է եկել։ Շատ, ամեն օր մառոժն են ուտում։ Խաղում են, ուրախանում են։ Մենակ Որոշել եք տեղափոխվեք։ մի 5 տարից երևի հա։ Ինչ կարծիք։ Չգիտեմ, այնք Բա ինչու այսքան երկար ժամանակ չէիք եկել։ Չէր հաջողվում։ Դոկումենտ չունեինք։ Երևանում օրինակ որ հատվածն է ձեզ դուր եկել, երեխաներին դուր եկել։ Պարկերը, կարուսելները, Զոոպարկ։ Իսկ Երևանից դուրս գնացել եք որևէ տեղ։ Մենակ Գառնի ենք եղել, Գառնի Գեղարդը, վաղն էլ ուզում ենք գնանք Արագած սարը։ Այլ ինչ տեղեր եք որոշել գնալ։ Շատ, Տաթև, Սևան, Խոր Վիրապ, բոլոր Հայաստանում ուզում ենք ման գալ։ Ես ամռանը շատ զբաղված եմ լինելու, բայց կնախընտրեի հանգստանալ հենց այստեղ։ Հենց Երևանում էլ ամենալավ տեղերը կան, խորհուրդ կտամ հենց Երևանում էլ հանգստանան։ Դուք որտեղից եք, Երևանից եք Ես հենց։ Երևանից եմ, Երևանից եմ, այո։ Ամռանը հիմնականում, այսինքն չեք գնում որևէ տեղ։ Ռուսաստան եմ գնում, Լազարևսկ, այնտեղ էլ կան շատ հետաքրքիր տեսարժան վայրեր, բայց զբոսաշրջություն որ սովորում էի, այստեղ գնում էինք տարբեր տեղեր, շատ հետաքրքիր էր, քաղաքից դուրս որ գնում էինք, Լոռին, Տավուշը հետաքրքիր տեսարժան վայրեր կան այնտեղ։ Այսինքն նախընտրում եք հիմնականում լինել Երևանում, Հայաստանում։ Այո։ Հայաստանում որ վայրն եք շատ սիրում։ Հենց կենտրոնը, կենտրոնն եմ շատ սիրում։ Այսինքն ակտիվ հանգստի սիրահար եք։ Ակտիվ, այո։ Ամռանը որտեղ ենք հանգստանում։ Հիմնականում Վրաստանում, եթե պատերազմը չլինի Իսրայելում, ու էլ ոչ մի տեղ, բայց Հայաստանում էլ ենք հանգստանում, շատ սիրուն է Ծաղկաձորի նոր այդ բոլոր սարքած ատելները, տենց։ Անցած տարիներին որտեղ եք եղել։ Անցած տարիներին Վրաստանում։ Այս տարի որտեղ եք նախատեսում։ Այս տարի նախատեսում եմ, շատ կուզենայի Իսրայել, եթե պատերազմը չլինի, բայց նախատեսում եմ նաև Հայաստանում։ Որտեղ։ Ծաղկաձորում կամ Աղվերանում։ Դուք։ Ես քննություններ եմ պատրաստվում ու դժվար էլ հանգստանալ։ Քննություններից հետո չեք նշելու ձեր հանգիստը որևէ տեղ։ Ես ընդունելության համար պետք է պարապեմ։ Իսկ անցած տարիներին որտեղ եք հանգստացել։ Պարապմունքների էի։ Հանգիստ չունեք։ Չէ, պարապում եմ։ Մյուս տարիների համար որտեղ եք մտածել, որ վերջնականապես ավարտեք, վերջապես գնաք հանգստանալու։ Չգիտեմ, երևի Եգիպտոս, Դուբայ, Թայլանդ, նման երկրներ։ Կասեք ամռանը որտեղ եք հանգստանում։ Դեռ այստեղ, բայց հետագայում պետք է գնամ երկրից դուրս։ Այստեղ որտեղ։ Այստեղ պրոստը տեղի քաղաքացի եմ, տենց այնքան որ ման ենք գալիս։ Որտեղ եք նախընտրում գնալ, արդեն պլանավորել եք։ Երևի Եգիպտոս կամ Վրաստան, տենեմ ոնց կստացվի։ Անցած տարիներին որտեղ եք հանգստացել։ Անցած տարիներին քննություններով չեմ հանգստացել։ Քննություններից հետո առաջին հանգիստն է։ Այո, բոլորն էլ սիրում եմ, տենց չեմ առանձնացրել։ Նախընտրում եք Հայաստանում, թե Հայաստանից դուրս հանգստանալ։ Հայաստանում եկա ուրիշ է, ինչքան էլ ուրիշ տեղ հանգստանում եմ, հենց այստեղ ավելի հանգիստ է, որ բոլորին է ճանաչում եմ, այստեղ ավելի լավ է։ Պասիվ թե ավելի ակտիվ հանգստի սիրահար եք։ Ամռանը դուք հանգստի մեկնում եք։ Ոչ, երանի չէր, եղել է տենց բաներ։ Որտեղ եք գնացել։ Եգիպտոս եմ գնացել, Կոբուլեցի եւ այլն։ Այս տարի ինչպես եք նախընտրում հանգստանալ։ Զբաղված եմ, դեռ չգիտեմ։ Բայց մեծ հաճույքով կգնայի։ Որտեղ։ Ոյ, թեկուզ Ծաղկաձոր։ Հայաստանում։ Միայն։ Այո։ Հայաստանից դուրս գնացել եք։ Այո։ Որտեղ։ Եգիպտոս, Դուբայ, Վրաստան, այդքանը։ Բայց միևնույն է նախընտրում եք։ Այո, այո, մեր մոտից լավը չկա։ Հավատա։ Հայաստանում որ հատվածն եք շատ սիրում։ Պատկերացրեք բոլոր տեղերը քաղաքից դուրս։ Ամենանախընտրելին։ Չեմ կարող ասել։ Նախորդ տարի որտեղ եք հանգստացել։ Նախորդ տարի ոչ միտեղ, փոքրիկ էինք մեծացնում։ Ամռանը որտեղ եք նախընտրում հանգստանալ։ Կրիտում։ Իսկ Հայաստանում։ Աղվերանում։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։